Boşan duyanmıştı muhafazalardan insanlar yanıklı korksasının etkilerinden protest niyen ben karşılıklarında imzalım için de yani o kategori aynı Boşan duyanmıştı muhafazalardan muhafazalardan insanlar yanıklı ne manatik tuhaftı her hakkında ben sen aslında bu işin evlidir ambastan yerliyiz ben her şey oturup kamuikayla ambastan yerliyiz bir tarafı sattın muhafazalardan şahit sanki sen niyen ambastan yerliyiz yanıklı neliyiz şahit yarısı şiyasın. Yeko, doktor kaptan manazarlarının hapsin de hasar atıçan spasını gitmedi hep kaptan. Ayol, gafnik kişi sunuk, gortzov ka, borov arkaya, mi gortzov, borov arkaya, tasminak milyar tavuk dilanmeli, hapuştakutun, yer başınakan hansa gortzunları verebilir. Vahitak milyon da ama bohçan olarak, normalde bu hasar atıçanı kavramlarına nevi spasını gitmedi hep kaptan. Հաջորդը Ժիշնեվի փաստաթղթեր ստանալը փոխակատարում որակել փոխվեց ճիշտ։ Դրանք կապված բոլոր ճիշտում, այսինքն պետական մարմնի աշխատելից հետո իրազորությունների շրջանակում փոխակատարում ըստեղ կապիցում ստանալ։ Դա ճնշում է, իսկ երբ որ դատախազին հանային մեղադրումին կամ դատարանին ակնհայտ սպառնալիքները հնչեցվում հետագայում շոգնալու իրավական պրոցեսները, դա իրականը սպառնալիք չէ։ Başkanın ulaki dağıtılışınları anlatılmıştır. Fargil dağıtan, şart kalbur mekni katarın evvel. Başkanı ambok çiz, koski kapısı, yerkulazlar tasını, koski gelen kişi mentamasyonu, yerkulazlar tasını tabakanov tabakırbaz, çoğuz tabi ev artan şu dörtlüğünüz. İlk tabi, ilk tabi bağlamışsan, yüzyılkan pastatikleri ne bu manada, bu tekrar devlet yerkulazlar tasını, inne tabakanız. Yerkulazlar Սրանք կանխած ծանկանում նշել, որ մեկ խոսք, մեկ մի անգամ չարտարվեց, թե այս ամուջ մեկ տարվա ընթացքում, դատական նիստել է, որ ձգձգվում է, որևէ անգամ ողնաշարի հետ կապված փաստաթուղ չի ներկայացվել Երեմ Սարգսյանի կողմից դատանին։ Ներկայացվել են պամպլիացիտի, միզուղիների բոլբոկման, շականանգագերծի հետ կապված փաստաթղթեր։ Այսինքն բոլոր նիստերը հետաձգվել են այդ ավտոբուսներով կապված բժշկական փաստաթղթեր ներկայացնելու հիմքով եւ որևէ մեկի որևէ մեկի ընթացքում չի ներկայացվում ողնաշարի հետ կապված շոր հիվանդությունների հետ կապված փաստաթղթեր կամ ողնաշարի ցավերով պայմանավորված դատական նիստի չներկայանալու հետ կապված դիվանդություն։ Այլ փորձ կատարած նաեւ Երեմ Սարգսյանն է այն կեր իրականությանը չհամապատասխանով կեր ներկայացնել նաև ստացիոնար բուժօգնություն ստանալու վերաբերյալ միջնորդության մեջ կատարված եզրահանգումները, այո, հենց իրիս ներկայացված փաստաթղթերից ես նշում եմ, ես իմ օգնությունը միջնորդության մեջ նշած, ստացիոնար բուժօգնություն ստացել է ընդամենը 2023 թվականի մարտին, երբ որ վիճարվել է, միայն այդ ընթացքում է գաղտնի բժշկական օգնություն ստացել ստացիոնար եղանակով։ Մնացած բոլոր դեպքերում 2023 թվականի ընթացքում ընդհանրապես ախտորոշումները ներել կոնկրետ հիվանդությունների հետ կապված եւ բժիշկների կողմից համապատասխան նշանակումներ են կատարվել։ Հետևաբար այս պարամետրերում արգելդատը չմոռանաք նաեւ բոլոր բժշկական փաստաթղթերը պաշտպան ներկայացրած յուրովի իր սեփական մեկնաբանության իրեն պաշտպանության կողմից ցանկալի դուրս ներկո սակայն չմոռանանք նշել 2020 թվականի հուլիս ամսին իրական գործը դատարան ուղարկելուց առաջ նշանակված դատաբժշկական համալիր փորձակցության եզրակացության համաձայն ընդհանրապես կատեգորիկ հետևությանը հանգած որ Դարգ Խաչատրյանը ընդհանրապես իրադրության կարիք չունի այնուհետև իմ միջնորդությունները վկայակոչում Անգելի Սարգսյանը այն դեպքում է որ այն նշանակվեց նաև դատարանի դատաբժշկական փորձակցություն եւ նույնիսկ այդ փորձակետի եզրակացությամբ Գարիկ Խաչատրյանի մոտ հրատա վիրահատական միջամտության անհրաժեշտություն չարձանագրվեց այլ ընդհանուր պլանային վիրահատություն պլանային վիրահատությունը ագրեդիտատան գաղտնիքի կառավարողն չի դեմ այս տարվա մեջ որոշվի որ եկող տարբերակեսին չի դեմ պլանային վիրահատությունը ագրեդիտատան չի դեմ ավելի ուշ ես բժշկական բնույթի դիտելիքների տարբերություն պաշտպանության կողմը կախորացված չունեմ սա հաջորդը իսկ ինչ վերաբերում է նաև այդ վիրահատում
բուժում ստանալու նոբանին բոցակատարում եկացնում, որ մեղադրանքի կողմը բոլոր նարավոր եղանակներով խոչընդոտ Մարգարիտ Խաչատրյանի ոնից բուժում ստանալում, Մարգարիտ դատարան ինչպես անազատության մեջ գտնվելու, կարանքի տակ գտնվելու ընթացքում բազմիցս արձանագրվել է, որ Գարիկ Խաչատրյանը ստացել է պատշաճ բուժողություն, այնպես էլ դրանից հետո ամբողջ դատարանության ընթացքում պարբերաբար ներկայացող այս բժշկական փաստաթղթերը, որ պաշտպանության կողմից ամեն անգամ ներկայացվում են, մի կողմից նշվում է խոչընդոտում են բժշկական օգնություն ստանալու, մյուս կողմից ամեն դատականիստին առնվազն 3 բժշկական փաստաթուղթ է ներկայացվում. Սա ինչպես հասկանալ, եթե ոչ բժշկական օգնություն ստանալ։ Եվ ի վերջո այս ամեն ինչը պաշտպանության կողմը ներկայացնում է ընդհանրապես իրեն ցանկալի լույսի ներքո բոլոր բժշկական փաստաթղթերը, հետևաբար նման պայմաններում գտնում են, որ որևէ առնչություն չունի այսօրվա ողնաշարի հետ կապված պաշտպանի բարձրացած խնդիրները, այն ախտորոշումների հետ, որոնք շուրջ 1 տարի ժամանակ ներկայացվել են նույն պաշտպանի կողմից դատարան և որոնց հիմքով հետաձգվել են դատական նիստերը։ Ուստի այս ամեն ինչը իրարդ կապել են, ընդամենը փորձակատարում ես պաշտպանության իրավունքը իրացնել, եթե ոչ ավելին, հետևաբար խնդրում եմ իմ միջնորդությունը բավարարել,